Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնեա-ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան տապանի Patreon-ում, Facebook-յան և YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, ըստ ավանդույթի մեկ շաբաթ անց մենք հանդիպում ենք և հասկանանք, ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել այս շաբաթվա ընթացքում և տարին ենք ամփոփում, պարոն Շիրինյան, կհանդիպենք 2026-ին, ընդհանրապես տարին ինչպես եք գնահատում։ Գուցե վերջին իրադարձությանը Սանկտ Պետերբուրգում Նիկոլ Փաշինյանի, Վլադիմիր Պուտինի հանդիպմանը անդրադառնանք, ասենք, որ Ալիևը այնտեղ չէր, բայց կարծես թե ռուսական կողմը շատ հանգիստ ընդունեց նրա բացակայությունը կամ ցույց տվեց, որ հանգիստ է, հանդարտ են ընդունում։ Հիշենք, որ մեր բացակայության ժամանակ միշտ լինում էր վարչապետի հասցեին կշտամբանքներ, բայց այս անգամ առանց Ադրբեջանի, թեև Նիկոլ Փաշինյանը հնարավորությունը չտվեց նրան մոռանալու, շնորհակալություն հայտնեց Ալիևից այս ներկայիս իրավիճակի համար, խաղաղություն, տնտեսական որոշակի համագործակցություն։ Ձեր կարծիքով այդ քննարկման ընթացքում ո՞րն էր ամենակարևորը։ Նշենք, որ Վլադիմիր Պուտինը սկսեց առևտրաշրջանառությունից, այդ ստերը, այդ ինչ-որ թվեր ասեց, թվեր, որը հիմա ավելի քիչ է, քան 24-ի։ Բացի ինքը ոչ մեկը չգիտի, և Հայաստանի իր ղոլամները, ոչ մեկը չգիտի, թե դրանք ինչ թվեր են, ինչ են, որոնք չկան։ Բայց ես ուրեմն կուզենայի այդ վերլուծության մասը մի փաստագրումով սկսել, որ այս տարի հունվարի 14-ին էր, կարծեմ, չէ, կնքվեց հայ-ամերիկյան, Հայաստան-Ամերիկա, ավելի շուտ ռազմավարական գործընկերության համաձայնագիրը։ Լավ կլինի հայությունը այս կետից սկսի մտածել, բայց հայությունը, որտեղ հոգեբանորեն հագված չի շատ բաների, սկսում է այն բաներից, այս կոնտեքստում պիտի նայել, որտեղ այդ համաձայնագիրը ծնվեց օգոստոսի 8, և այդ ընթացքում Հայաստանի գեոստրատեգիական կողմնորոշիչները կամ բալանսը շուռ եկավ բոլորովին այնտեղ, որտեղ Պուտինը չէր ուզի։ Եվ այստեղից էլ Պուտինի վերաբերմունքը անմիջապես փոխվեց Փաշինյանի նկատմամբ, արհամարանքից անցավ սիրալիրության և մի քիչ էլ այն ավելի շատ սիրալիրության։ Այնպես որ աշխարհը մեծ է, ուրեմն հարափոփոխ ընթացքի մեջ է, և վերջինը դրան էլ, դուք գիտեք, որ այն G20, որ կա, տնտեսական համագործակցության, Թրամփը հետևողական է իր քաղաքականության մեջ, Ղազախստանի և Ուզբեկստանի նախագահներին, որպես կարծեմ դիտորդներ, հրավիրել է այդ ֆորումին մասնակցելու։ Սա բոլորովին ուրիշ բան է։ Այստեղ է մեր հարցը, ոչ թե Պուտինը ասեց շնորհակալություն Ադրբեջան, դրանք երկրորդական են, ինչ իմաստով։ Ուրեմն Միացյալ Նահանգները հստակ թափանցում են Միջին Ասիա, մեր ասած Միջին Ասիա, որը արևմուտքում Կենտրոնական Ասիա է անվանվում, որտեղ է ուրանը, հացահատիկը, հա, որտեղ են գունավոր մետաղները, բամբակը, մարդկային ռեսուրսը ահռելի, և երկու ղեկավարների անշեղ ձգտումը, ուրեմն Տոկաև և Ուզբեկստանի նախագահ, որոնք, ինչպես Հայաստանը, վարում է բալանսի քաղաքականություն։ Այս հայի մեր տես մեր հայրենակիցներ մի ուղեղի մեջ չի տեղավորվում, այդ բալանսի թշնամի լինեն ոնց որ, որովհետև այն պրիմիտիվ Թուրքիա, Ռուսաստան, Ռուսաստան, Թուրքիա կամ այս դիխոտոմիայից դուրս չի գալիս։ Եվ սա մեր քաղաքականության հաղթանակն է ամերիկյան քաղաքականության կոնտեքստում։ Ինչու է հաղթանակը։ Որովհետև ուրեմն Միջին Ասիայի հետ, այդ կամ Կենտրոնական Ասիայի հետ հնարավոր չի ռազմավարական համագործակցություն լայն իմաստով առանց Թրամփի ուղու։ Էս էլ սա նշանակում է ռուսական ձգտումների գերեզմանում և նրա ստրուկների այդ Մեղրու միջանցք, ինչ ուզում է ասեն, այդ Ալիև, Բայց Սանկտ Պետերբուրգում եղավ, չէ՞, Պուտինի և Փաշինյանի հիմա դրա համար, դրա իննատու սկսեց ինչ-որ կոմունիկացիաներ, բաներ, որ անհեթեթ է։ Հո մենք ապրում ենք, չէ՞, աշխարհը հո բանով ինչ, մեր ժողովուրդն ինչ ասում, չալով կամ ծղոտով չի ծածկված, ինչ կոմունիկացիա, ինչ բան։ ինքը պետք է մտածի ռեժիմն ինչպես է փրկելու, Ռուսաստանը այդ ճգնաժամից ինչպես է դուրս գալու։ Այստեղ է։ Այսինքն մենք, ես անցած ժամի, ես մեր հանդիպմանն ասացի, որ Հայաստանն իմ կարծիքով ռազմավարական մեծ թևարկության է դուրս եկել համաշխարհային եւ այդ փաստորեն բանալի պետություն դառնում է, ով ուզի չուզի։ Մեր հայրենակիցները որ ուզեն լավ կլինի, բոլորը, նույնիսկ ռսամեռները, որովհետեւ ռսամեռությունը իրենց մորից չի ծնվել, հայամեռությունը հայկական է, ռսամեռությունը օտար է։ Ինչ եմ ուզում, բայց այդ բառերից խնդրում չնեղանան, էլ ես նեղանալու համար չեմ ասում։ Ահա, եւ այդ ուղին աշխատելու է։ Լավ կլինի, որ մենք մտածենք Առանց Ռուսաստանի ենք աշխատելու։ Չէ, առանց Ռուսաստանի է աշխատելու, ոչ թե առանց Ռուսաստանի էլ։ Ռուսաստան այդտեղ մուտք չունի, ինքը իհարկե այ մեր վարչապետի սիրալիրությունը դեպի կախված է պատուհանով դուրս գցեցին դռնով ներս մտնելու կամ եթե դռնից չմտնել են պատուհանով թափանցելու, որը իմաստ չունի, մեկ է իրենք ռեսուրսի եւ այլն իմաստով դուրս են գալիս։ Ռուսաստանը ինքը փեշերը քաշում է օբյեկտիվորեն, ոչ թե ուզում են, ձգում են։ Այստեղ է հիմա այդ մնացածն արդեն ամբողջովին այդ բոլորը բացատրվում է, իմ ասածը ամենևին էլ, այսինքն պաշտպանել չպաշտպանելու հետ կապ չունի, բազմաբերվեր եւ հավասարակշիռ բալանսը հավասարակշիռ է թարգմանվում եւ հաշվեկշիռ է թարգմանվում, հաշվեկշիռը հավասարակշռության մեջ։ Եղավ այս քաղաքականության մեջ է նորմալ է։ Ես էլի անցած ժամից մեր հանդիպու ժամ եմ ասում։ Մենք Ռուսաստանի հետ կունենանք, ինձ համար պարզ է, այնպիսի փոխհարաբերություններ, ինչպիսին, ասենք, Անգոլայի հետ ունենք եւ այդ պիտի ունենանք։ Այդքան շատ եք շատ։ Մեր համար մեր խնդիրը ռուսական մշակույթից հեռանալն է, ռուսաց լեզվից հեռանալն է, ռուսական դպրոցից հեռանալն։ Ինչու՞։ Որտեղ սա եզակի մի պետություն է, որը դպրոցը, լեզուն օգտագործում է ուրիշին այլասերելու համար։ Ուրիշները չեն անում։ Բայց հացահատիկ են բերում, պարոն Շիրինյան, ուրեմն չէ, այնքան ինչքանով կիմանան լեզու, ես մեծ են ինչ որ ռուսական մեծ լեզու եւ այլն, եթե այդպես է մնալու, չեն ազատագրվելու, բայց իրենք այդ այլևս չունեն։ Իմը գեոստրատեգիական է վերլուծությունը, ոչ թե էս սիրում եմ, չեմ սիրում։ Ես բացի Հայաստանն ու հայ ժողովուրդը ոչ մեկին էլ չեմ սիրում, բայց բարյացակամ եմ, պարզ է շատերի հանդեպ եւ դա նորմալ է։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այս բանի մեջ նայում ենք, մնացածը մենք այն հզոր երկիրը չենք, ասենք Ֆրանսիա չենք, որ շատ բաներ մեզ թույլ տանք, դրա համար մեզ մնում է խելքով աշխատել, Նկատի ունեք այդ երկաթուղիների վերաբացման այդ խնդիրը, որ խոսվեց այդ մասին։ Դա Փաշինյանը ինչ որտեղ վերցրեց, բերեց Հայաստան հետ այդ գաղափարը։ Որը։ Երկաթգծի հետ կապված։ Երկաթգիծը այդ նախագծերի մեջ է, հայկական խաչմերուկ, այսինքն նայեցեք ինչ կա, եթե ասում են հայկական խաչմերուկ, դա կոնցեպցիա է, դա ենթադրում է կոմունիկացիաներ, դա նշանակում է կոնկրետ երկաթգիծ, ավտոճանապարհներ, մայրուղիներ եւ այլն։ Եվ ենթադրում է, որ պետք է Ռուսաստանի Դաշնության հետ Ռուսաստանի Դաշնությունը պայմանագրային հարաբերության մեջ է մեր հետ, եթե իհարկե այնտեղ խեղաթյուրված են իրենք ասում, որ այդ տարածքը բանը էլ անպայման տարածքին են ուզում կպած լինեն, Հայաստանը կարծում եմ, որ այնքան խելամտություն կունի, նախ վարչապետը ուղղեց մի անգամ, այդ ասեց, դա մեր սուվերեն տարածքի մասին չի խոսքը, երկաթուղու կոնցեսիոն կառավարման մասին է, չի լինի ձեռերից կվերցնենք մեր երկաթուղը եւ ընդմիշտ կգնան այստեղից։ Իրենք կետ եմ ասում, դռնով դուրս են գալիս, գցում ես, պատուհանով ներս են մտնում։ Նրանք չեն ուզում հայ ժողովրդի ազատագրում, չեն ուզում Հայաստանի վերականգնում։ Թույլ Հայաստան իրենց Հարավային Կովկասը չեն ուզում։ Հարավային Կովկասը գիտեն, որ եթե մենք այսպես լինի, իրենց ադրբեջանցիները շպրտելու են, ինչպես որ Ալիևը օգտագործեց Պուտինին, Արցախը գրավեց, նվեր ստացավ, հիմա թքած զոնի չի գնում, ուր էլ կանչում են։ Եղավ, սա թուրքական քաղաքամշակույթ եւ թուրքական պոտենցիալ է, դա մերը չի։ Իրենք դա լավ տեսնում են, դրա համար ինչ ճար ունեն, այսպես խոսք կա, էլի չի ասում են, եթե չես կարող հաղթես, ձեռը, թուրքական ձեռը պիտի համբուրես, ինչ է, այնպես որ իսկ մնացած երկաթուղին ինչ, երկաթուղին կվերականգնեն, կաշխատեն, չէ վերականգնի, այնքան վերականգնողներ կան, բայց ճիշտ կլինի, որ մենք վերականգնենք մեր ազգային հարստության եւ ստրատեգիական նշանակության օբյեկտների ընդհանուր առմամբ տերը մենք պիտի լինենք։ Կախվածությունը դրանից կախվածությունը թուլացնենք, ինչքան հնարավոր է։ Կախվածության թուլացման երկու ձև կա։ Ինքդ վերցնում ես քեզ, եթե չէ մեկը մեկով հավասարակշռում ես։ Ասենք, եթե Երևանում ենթադրենք սիթիների սիստեմ է աշխատում, քարֆյուրները պետք է համապատասխան չափով աշխատեն, բայց չթողին։ Այսինքն, որպեսզի գերակշռություն չառաջանա։ Էս էլ է տարբերակ, էլի, ուզում եմ ասել, եւ տարբերակները շատ-շատ են։ Մնում ուրիշ բան, անկախության ձգտում եւ կամք, որ մեր ժողովուրդը պիտի ունենա, եւ ինքը պիտի հիշի, որ ինքը այն գլխից արարչագործության ժողովուրդ է, այդպես նույնիսկ ասեմ, որ հետաքրքիր է Մովսեսը, որի մասին դե շատ չէ, իր մարգարեություններում ասում է, որ մարդկային արարածը եւ քաղաքակրթություն առաջացել է Հայաստանում։ Ավելին է ասում Լայբնիցը, գերմանացի խոշորագույն փիլիսոփա, մաթեմատիկոս եւ այլն, որ մարդը առաջին անգամ այսպես քաղաքակրթորեն Հայաստանում եւ այլն։ Մենք սրան պիտի տեր լինենք, դե հետեւապես գիտեմ, որ այդ հարց տալու եք, այս եկեղեցի շատ արագ ռուսական ազդեցությունից է, օտար ազդեցությունից եւ նրանց մարդկանցից պիտի ազատվի շատ արագ։ Այնպես ոռնալ պետք չի, գիտեք, ինչ կա։ Ինչ է, հիմա ինչ են ասում, ասում է դե ԿԳԲ-շնիկ է, էլի։ Է հայ էլ էլի չեք ուզում, եթե ԿԳԲ-շնիկ է։ Հասկանում եք, ոնց է, օտար պետության գաղտնի ծառայությունն ինչ է անում, լրտեսություն է անում, երկրորդն էլ կառավարում է, փորձում է կառավարել, եթե ուժը պատի։ Իսկ Հայաստանում ուրիշ բան է անում։ Նա առաջացնում է իշխանության երկրորդ կենտրոն, օրինական քաղաքացիական հասարակության չէ, այսինքն մեր ժողովրդի իրավունքի մեջ իր իշխանության կողքին առաջացրել է անկայունության վարակիչ աղբյուր բանի կաթողիկոսով եւ կառավարման կենտրոն, որ անթույլատրելի է։ Ոչ մի պետություն դա չի հանդուրժի, դրա համար իշխանությունը, քանի որ լավ չեն հասկանում, ովքեր որ պիտի հասկանան, քրեական օրենսգիրքը պետք է դնել գործողության մեջ։ Այն չկա, որ գիտեք, դե ԿԳԲ-շնիկ եղել, էլի։ Այդ Ով չի եղել, ասում են այդ տարին։ Ով չի, ես չեմ եղել, հայտարարում եմ։ Դուք պաշտոն չեք ունեցել։ Չեմ ունեցել, ունեցել, ուզում եմ ասել, չէ, դե իրենք էլ ստուկա չեն եղել։ Ուրեմն ժամանակին, բանը, Գորբաչովի ժամանակ էր, պերեստրոյկա էին անում, չէ։ Իզվեստիա թերթի մի տվյալ այսօրվա նման հիշում եմ, որ հրապարակվեց, որ սովետական յուրաքանչյուր 10 քաղաքացուց մեկը կամ ԿԳԲ-շնիկ է, կամ ստուկաչ է եղել։ Հայաստանում հավանաբար 20-ից մեկն է, մեր հաշվին փակել են։ Սա պիտի անթույլատրելի բան է։ Եթե նույնիսկ Ռուսաստանի հետ ուզում եք բարեկամություն, նա ձեզ չպիտի կառավարի, ձեր մեջ չպիտի մտնի, չպիտի մտնի, չկառավարի, լրտեսություն չպիտի անի։ Էս կան բան։ Դա քայքայիչ կենտրոն հոգեբանական։ Եվ այս պրոցեսը էս կան, ասեմ վերջացնեմ։ Ակնհայտ սկսվեց Լևոն Տեր-Պետրոսյան նկարվեց Կոպիրկինի հետ են բանի Աղասի Խանջյանի մենատան դիմաց եւ սկսվեց այս վերջին էտապը։ Ճիշտ է։ Այո, չէ՞, այդպես է։ Ուրեմն ուզում եմ ասել, պետություն կայացնել շատ դժվար բան է, էս էլ եմ ասելու, որ հիշեցնում եմ, ես միշտ գերմանական տարբերակ, որտեղ մեր պարամետրերը ճիշտ է, Համընկնում են ինչ-որ։ Այո, ինչ որտեղ համընկնում են։ Դրա համար այ հրաշալի ասեցիք, Բիսմարկն ասում էր, որ պետությունը ստեղծում է արյունով եւ երկաթով, եւ ինքը ստեղծեց Գերմանիա, որը երկու անգամ էլ ջախջախվում է, էլի պոտենցիալը պահում է, այն ձևի Գերմանիա է ստեղծել։ Թե չէ Գերմանիան ինչ էր, 1000 իշխանապետություններ, ինչ որ էս էլ ապարանցի, էլ ախալքալակցի, էլ ղարաբաղցի, նույն վիճակն էր այնտեղ էլի։ Հասկանում եք ոնց է Գերմանիա, մինչև Բիսմարկը։ Ուզում եմ ասեմ, էս կան մնացած ամեն ինչ։ Փաստորեն, եթե ամփոփենք տարին, Ամփոփենք, երկիրը կայունություն է ձեռք բերել, ես շատ-շատ եմ ասել պատերազմից հետո, որ մեզ առաջին հերթին կայունություն է պետք, որպես պետություն, որպեսզի եւ ժողովրդավարություն ունենանք, եւ զարգացում ունենք, եւ հետո այս ժողովուրդը շնչելու հնարավորություն ունենա, այսքան վերքից, կորուստից, ամեն ինչից հետո ապաքինվի, չէ, մեծ լայն իմաստով։ օրդնունգ, օրդ, կարգ ու կանոն, ուրեմն դա է պետք, իսկ դա շատ է, այս տարի հարաբերական կայունություն կա սահմանային գոտում, գիտեք ինչ է, ճիշտ է, որ արդեն ադրբեջանցիներին դուրս պիտի շպրտել, դրա մասին պիտի մտածել, էս ուրեմն, բայց հիմա եթե գնում ենք, այդ դրա համար եւ դրա արդյունքը մենք տեսանք անմիջապես Հայաստանի Հանրապետություն։ Բոլոր ճանապարհներն ասֆալտապատ են, հիմա մարդ կա պայթում է իմ ասածը վրա, ես Նիկոլին չեմ պաշտպանում, էլի, կուզեմ էլ կպաշտպանեմ, կասեմ լավ եմ անում, Դե ասում են, բայց ուզում եմ լավին լավ ասել, ենք ասում։ իրենք թող անեին, էլի, իրենք այսպես օջախում խաշը խորոված էին ուտում, ովքեր գիտեն, գիտեն, իրենց այդ միջև այս քթներներ յուղոտ, մուղոտ, էլի, պրեզիդենտ չէր, էլի։ Ուզում եմ ասել, այս թող իրենք անեին եւ դպրոցներ եւ այլն կան արդեն մսուր մանկապարտեզներ։ Այդ կայունությունը որ չլիներ, սա չէր լինելու։ Տնտեսականն էլ ասեմ ձեզ, որոշակի տեսնում եք, չեմ ասում շատ է լավացել, բայց վիճակի փոփոխություն կա։ Դե բողոքելու դեռ տեղեր Բողոքելու տեղեր միշտ է լինելու, ամերիկացիք էլ են բողոքում։ Հարկերի Հիմա հետ որ Սան բողոք- Ֆրանցիսկո եք գնում, են ինչը հոմլեսները լցված են մի հսկա տեղ, ձեզ էլ ասում են հանկարծ այդ թաղամաս չգնաք, գործ չունեք։ Այդ միշտ լինելու է։ Այդ չափի մասին է խոսքը, ոչ թե ընդհանրապես պետք է լինի։ Իհարկե մեր մոտ այդ հարցը կա, սոցիալական եւ այլն, բայց այստեղ ամ լավագույն կոնցեպցիան քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կոնցեպցիան է, որ ունի բանաձև. Հայաստանում հարուստներ շատ պիտի լինեն, բայց աղքատներ չպիտի լինեն։ Մենք պիտի այս քաղաքականություն ունենք։ Հարուստներն օրենքի մասին է խոսքը, օրենքով կարգավորված։ Պիտի Դրանց շատ լինի, ներդրումներն շատ են։ շատ լինի, բայց աղքատ չպիտի լինի։ Ոչ թե բոլորս հավասարվենք աղքատության վրա, ինչպես սովետական միությունն էր։ Հիմա հարուստ ցույց տան, ասեն, «Է, վայ», եւ այլն։ Այս մտածողության հարց է, եթե փոխում է, փոխում է։ Այդ իմաստով հիմա ուրիշ հարց է գալիս։ Եթե ուզում ենք վերականգնվենք, շարունակենք, համակարգային դառնա փոփոխություն, որովհետեւ սա պիտի վերածի պոտենցիալը, էներգիան կինետիկ էներգիա է վերածվի, հա, որպեսզի լինի։ Հիմա կառավարությունը շտապ չէ, բայց շատ հիմնավոր մսուր մանկապարտեզ մինչև բուհ, այս ցիկլը ամբողջովին պիտի իսկական վերակառուցման ծրագրի մեջ դնի։ 5-6 տարի Նկատի ունեք հետո կրթական կրթական առաջ եւ դաստիարակչական։ Դե կրթական եթե նորմալ եք անում, դաստիարակությունը գալիս է։ Զուգահեռ լինել։ Այդ այդպես չի, որ հիմա ինչ է, հիմա բուհերում ինչ է, ասենք, ասում են ինչ է, մանկավարժական հմտությունները պիտի շատ-շատ լավ լինի, ես էլ ասում եմ ինչի համար լինի, գիտելիք պիտի լինի, թե չէ։ Պրոբլեմ էլ կա, չէ՞, այնքան արեցին, խեղճ ծնողների ուղեղը լցրեցին, որ դասագրքերը պիտի շատ պարզ գրվեն։ Ես ձեզ ասեմ, որպես գիտության դոկտոր եւ թեկնածու տարբեր ոլորտներում, գիտելիքը պարզ չի կարող լինել։ Այդ պրիմիտիվացումը բերեց այս բանի։ Եվ ես դա քննադատել Գուցե եմ, ծրագրերի քննադատում մասին է եմ։ ավելի շատ Ծրագրերն խոսում, ինչ է, պարոն պարզ Շիրինյան։ պիտի լինի, չէ, խրթին պիտի լինի, ոչ թե պարզ պիտի լինի։ Հասարակ բան, Էս երեխաները ամբողջ օրը տանը դաս են սովորում։ Ճիշտ է, որովհետև դպրոցը լավ չի սովորեցնում։ Հիմա իմ ասածն է, որ մենք ունենք նյութատեխնիկական բազա դպրոցում, ունենք, դպրոցները վերականգնվել են, դասարանների հարցերը լուծված է, շատ քիչ բան է մնացել։ Հիմա քանի որ սա նյութատեխնիկական բազան էս է, ոնց որ թե գումար ունես, կարող ես բիզնես սկսես, էլի։ Հիմա սա կուտակում է, հիմա պետք է շատ հիմնավոր մսուր մանկապարտեզից մինչև բուհ, ուրեմն այս իսկական խորքային բարեփոխումներ սկսել, որտեղ ձևայնությունը քչացնել, դաստիարակության մեթոդների չափը կրճատել, որտեղ դա ոչ մեկը, ինչու, որովհետև դա որ եթե 100% է, եթե դուք դաստիարակություն 90% եք դարձնում, 10%-ով գիտելիք չեք ունենալու։ Այսինքն համամասնությունը գտնել եւ միշտ իմանալ, որ դպրոցի խնդիրը առաջինը գիտելիք տալն է, գիտելիք տալն է, ոչ թե դաստիարակություն։ Չեմ հակադրում։ Այս համամասնություն շատ է խախտված։ Դրա համար մարդիկ ասում են սովետական դպրոցն ավելի լավն էր։ Ուրեմն այս եւ անգլերեն լեզուն համակարգչի հետ ուղղակի պիտի դարձնել կենցաղ, սա անխուսափելի բան է։ այսպես փառք Աստծո ուրիշ բան կա նաև։ Ֆրանսիայի հետ այսպիսի մերձեցում ունենք, բայց ֆրանսիական մշակույթի ազդեցությունը չկա, այս ռեստորան, սրճարան եւ այլն, բերեք, լցրեք, Շարլ Ազնավուր եւ այլն, ինչ ունենք, հրաշք է այդ ամենը։ Ուզում եմ ասել, այս մասը, գիտեք, հարցադրում ինչու է, որովհետեւ եթե մենք այդ դպրոցական ցիկլը չենք ունենա իսկական, ընդ որում այստեղ ասեմ, որ Ֆինլանդիայի օրինակը մեզ ոչինչ չի տա, որովհետեւ Ֆինլանդիան այնքան գումարներ ունի, միջոցներ, որ կարող է 10 100,000 երեխա ձրի պահել։ Պիտի նայել երկրի կարողություններին եւ հիմնավոր կրթությունը նաև ազգային ավանդույթների մեջ պահել։ Այդպես չի, որ այստեղից վերցնենք, այնտեղից վերցնենք, այն Բոլոնիա բան, այդ բոլորը նաև կողոպուտի ճանապարհներ են, գնալ, մանգալ, բան, 10-20 տարի։ Ուրեմն սա շատ հիմնավոր պիտի արվի։ Դրա վրա ինչու եմ ասում, որտեվ հիմա նորից ամերիկյան տեսնում եք, արդեն տեխնոլոգիան գալիս է, արհեստական բանականությունը շարժվել է, չէ՞ Հայաստան, եւ դա լինելու է, եթե Թրամփի ուղին լինելու է, չզարգացած Հայաստան չի կարող լինել, չսպասարկի, սա ռուսական տարբերակը չի։ Ուրեմն դրա համար հարց է, Հայաստանի որ բուհերն են սպասարկելու այս տեխնոլոգիական հեղաշրջումները, որ բուհը կարող է ասել, ոչ մեկ ի վիճակի չի սպասարկելու։ Այդ այն չի, որ էլի գնանք սովորենք, չգանք եւ այլն։ Մենք պետք է կրթություն ունենանք, մենք ավանդականորեն։ Ահա այս սա Բայց մենք դրսում ունենք պոտենցիալ, որ կարող են գալ այստեղ կարող են գալ, բան, բայց այդպես չպետք է լինի, որովհետեւ մենք պետք է հիշենք միշտ, ինչպես գերմանացիները միշտ հիշում են, արևելքում Մոսկվան է, արևմուտքում Փարիզն է, գլխավերևն էլ Լոնդոնն է։ Այդ գիտակցությամբ էր բանը ստեղծում Բիսմարկը, այն Գերմանիան։ Մենք էլ ունենք արևելքում Բաքու, արևմուտքում Անկարա, վերևում Թիֆլիս, ներքևում էլ Թեհրան։ Հիմա այս նշանակում է Հայաստանի գեոստրատեգիական դիրքը 100%-ով դրական չի, չեմ ուզում բաներ ասեմ, հետևապես մենք պետք է նկատի ունենանք, որ ներսից պիտի լինի ինչ որ բան։ Այստեղ էլ մի բան ասեմ, որտեղ հիմա ժամանակները խաղաղվել են, այսպես։ Մենք պետք է զարգացնենք այս ամեն ինչի հետ ոչ մետաղական հանքարդյունաբերությունը։ Դա բացառիկ հնարավորություն ունենք։ Եթե Ադրբեջանի պետք չի անդադ ոռնալ, իրենք նավթ ունեն, հա ունեն։ Հիմա կարող է ծերից վերցնեիք։ Հիմա Ադրբեջանը նավթ ունի, Վրաստանը ցիտրուս ունի, չգիտեմ ինչ, էս Հայաստանն ունի ոչ մետաղական հանքերի ունիկալ պաշար, որոնց մեջ քարը իր բազմազանությամբ եւ այլն, այսինքն մեր բրենդն էլ դա կարող է լինել բրենդ, եթե ասում եմ։ Բայց ինչպես եք պատկերացնում այդ հանքարդյունաբերությունը, հա, քիմիան հիմա այ գալիս է հաջորդին։ Մեզ պետք է քիմիայի վերականգնում։ Ինչու՞, որովհետեւ էկոլոգիայի խնդիր կա, քիմիան ինքնին բարիք է, որոշ ճյուղեր, օրգանական, անօրգանական եւ այլն։ Այս եւ ինչ իմ ընկերներից մեկն ասում էր, դա նաեւ էժան է, հնարավոր է զարգացնել, էլի։ Ուրեմն այս բոլորը ինչ է լինում, ստացվում է, որ մենք կանգնել ենք պատմական մեծ վերափոխումների առաջ եւ հիմքը պիտի լինի հստակ մերը, որն Եվ Նիկոլ Փաշինյանը, երբ ամփոփեց տարին Սանկտ Պետերբուրգում, ասեց խաղաղություն ենք բերել Դրա համար խաղաղություն է պետք, առանց խաղաղության դա չի լինի, բայց չի լինի առանց խաղաղության։ Պարոն Շիրինյան, հստակ, հիմա մի րոպե հետ էլ ասեմ, ակնունքը ելակետն էլ պիտի լինի հստակ մոդելը պետականության առումով։ Մեր պետականությունը կայացել է Արտաշեսից սկսած, երբ որ նա հայկական ինքնատիպ մշակութային իրականությանը խառնեց հունականը, հելլենիստականը, այստեղ առաջացավ այն հզոր Հայաստան Տիգրան, եւ մինչեւ Տրդատ Մեծ, այստեղ հիմքը արդեն 100% է։ Տրդատ Մեծ, Գրիգոր Լուսավորիչ, 301 թվական, այստեղից մեկնակետ, հա, մեր կոնցեպցիա նաև քրիստոնյա ժողովրդավարական, որ կարծում եմ, որ այսպես ուրեմն մնացածը կյանքին կթելադրի։ Խաղաղությունն էլ անշուշտ պիտի խաղաղություն ուզենք, բայց ես չեմ ուզում վարակված լինենք խաղաղությամբ, որովհետև խաղաղությունը մեզնից չի կախված, չէ, մենք տեսանք, որ շատ բան մեզնից չի կախված, նույնիսկ մեր անվտանգությունը պարզվեց մեզնից, մեր գեներալները մեզնից չէին կախված, ուր մնաց, ասենք պետության վերակառուցումը պետք եւ իհարկե խաղաղություն լինի, որպես կարողանանք սերունդ աճի, չէ, այս կորուստները, բարոյական, հազար մի կորուստ կա, չեմ ուզում այս հարցերը անընդհատ, որտեղ մենք նաև մի քիչ սովորություն ունենք, էլի, այդ ուղղությամբ շատ-շատ բան անել։ Եկեղեցու նոր կաթողիկոսին էլ հիմիկվանից ես առաջարկ ունեմ, էլի, ինչքան գիտեմ ինքը նոր կաթողիկոս, այսինքն նորը պետք է լինի, հաստատ պետք է լինի, չի կարող լինել, դա վերջացած բան է, ուղղակի պիտի քրեականով կգնա, ինչ եղել, հա։ Պետությունը խաղ Այս կիրակի հնարավոր է այդ ամենը։ Չգիտեմ, ես դա ասում եմ, բայց դա կարող է դիվերսիոն գաղափար է, չգիտեմ։ Այստեղ բան կա, նոր կաթողիկոսը կամ տեղապահը պետք է ուրեմն 7 մեռելոց ունի եկեղեցին, կարծեմ 7 է, 7 մեռելոցը պիտի կրճատել եւ ապրելոցների վրա տոներ պիտի անել։ Միջ ապրելոց չունի մի հատ։ Քանի տարի, որ նոր չեմ ասում, այդ Սերժի ժամանակ եմ ասել, եղբայր, 7 մեռելոց ունես, դե 5 մեռելոց։ Չի լինի մի երկու հատ էլ ապրելոց ունենանք։ Մենք ինչ է, եւ ուզում եմ ասել, սրանք այն հարցերն են, որը մեր ժողովրդի պիտի վերականգնի եւ այսպես իմ պատկերի առաջ այսպես է գալիս։ Եթե մենք սրանք անում ենք, Արտաշեսը իր Սաթենիկին գրկած վերադառնում է հազարամյակներից նոր իրականություն, արդեն Մերսեդեսով երևի կամ էլ հայկական արտադրության լավագույն մեքենայով երևի։ Այսինքն բան չկա, այսպիսի ճանապարհ անցել է Գերմանիան, կրկնում եմ, շատ ծանր վիճակում, բայց այս ճանապարհ անցել է Հարավային Կորեան, Հարավային Կորեան, որը շատ աղետալի վիճակ էր, գողերի, ավազակների, մաֆիոզների պետություն էր, իսկական։ Կորեան չեբոլների այդ հանցագործ միավորումների երկիր էր, բայց հիմա առանց Կորեա աշխարհ ոնց որ չկա, այդ Թայվանի մասին չեմ ասում։ Կորեա շատ նման է մեր այդ ընտանեկան բիզնես, խարդախություններ, էս գցել բան, ինչ որ եղել է Սերժի ժամանակ, դրա համար էլ երևի գնաց Կորեայում այնտեղ դզվեց, փչվեց, եկավ, էլի, փոխանակ երկիրը դզեր փչեր։ Այսպես ուրեմն, ես դրա համար, բայց նաև այստեղ կա ուրիշ մի բան։ Հիմա հերթ-հերթով եկավ, հա, այնը պիտի ասեք, նոր էլիտա է մեզ պետք, ազգային դաստիարակված, կրթված էլիտա։ Առանց կրթված էլիտայի հնարավոր չի Հայաստանը վերականգնել, որոնց պիտի բոլորին ստուգել, որևէ երկրի գաղտնի ծառայության հետ ով կա, պիտի դուրս չպրտել, ցանկացած տեղից, առաջին հերթին ռուսներին, ռուսականը, որտեղ վխտում է, վխտում, դա շատ-շատ է, էլի, կամ տոկոս պետք թողել, էլի, ռուսի շպիոն ասել 5 հոգի, ու ազգաններն իմանանք, ովքեր են այդ ռուսի շպիոնները։ Դե հիմա արդեն կարծես թե ոչ մի բան չի լինում գաղտնի պահել, սոցցանցերում այնքան արագ Դե եթե ուզում են պահում են, եթե չեն եթե ուզում են, բայց Այսինքն, հա, այդպես է, ասեմ ձեզ ինչու, եթե իրականում դուք ժողովրդավարություն եք ապահովում, թափանցիկ ենք։ Դա իհարկե, ժողովրդավարություն իրական իմաստով, ոչ թե խոսքի, ինքը ժողովրդական էներգիային հորդառատ բացում է ճամփեն եւ այն մութ այդ տեղերը լուսավորում է։ Այստեղ շատ դժվար է այդ գաղտնիք պահելը, դրա համար գալիս է մենք պիտի ունենանք կատարյալ որակի գաղտնի ծառայություններ, որոնք պետական գաղտնիքը կարողանան պահել, այնպես ինչպես Մոսադն է։ Հա, այսինքն օրինակները շատ են, մենք էլ ինչ է, այդ ոնց է, որ դարեր առաջ կարող էինք Հռոմի ու Պարսկաստանի հետ վիճել, հիմա ընկել ենք ինչ ենք անում, Ալիև, Մալիև, էլ ինչ, հա, եղել է, բայց այդ շարժվել է պետք։ Եվ մենք այդ բոլոր պոտենցիալն ունենք աշխարհում մեկ։ Նաև երևի ժամանակն է, բացի մաֆիան, Ղարաբաղյան կլանը, որ պիտի դուրս տրվի բոլոր իմաստներով, եթե ունեք մաֆիա, եթե ունեք կլան, ուրեմն երկիր չի վերակառուցի, սա մտներով հանեցեք։ Եթե ունեք այդ կլանը, ռուսները գաղտնի ծառայությունով նստելու են իրենց վրա, կառավարեն եւ հանանք։ Հիմա սա հանում ենք եւ պիտի հանվի, կամ պայքարը շատ ուժեղ պիտի լինի, քաղաքական մասով պիտի բացառել, մնացածը, ուրեմն պիտի հիշենք, որ մենք աշխարհում հնագույն եւ արդիական քաղաքակրթություն ստեղծած ժողովուրդ ենք։ Սա անփոփոխելի բան է, տարածքը կրճատվել է, մեր խելքից է եղել, որ կրճատվել է, մի քիչ էլ մեր խելքից չի եղել, բայց շատ չպիտի, պիտի ուսումնասիրել, հասկանալ, դրանց վրա եթե բևեռանում ենք, չի լինում էլի բանը։ Եվ նաև Սփյուռքը պիտի կազմակերպել հայրենիքի հետ։ Մեր նշանախոսը պիտի լինի ոչ թե բաժանիր, որ տիրես, այլ նաև ուրեմն համագործակցիր, որ կառավարես։ Եվ ինչ է, Քանի որ դասերից խոսեցիք, Սանկտ Պետերբուրգում վարչապետը այսպիսի մի հայտարարություն արեց, որ Հայ ժողովրդի պատմությունը վիրտուալ խոսակցության մեջ ասում է չկրկնել իրեն։ Պատմական Հայաստանը ինձ ասում է՝ մի գնացեք իմ ճանապարհով։ Այո։ Մի Հայաստանի Հանրապետությունը մի դարձրեք պատմական Հայաստանի մաս, որովհետև նա իրական պետություն է։ Օրինակ, ես չեմ հասկանում այս, Ուրեմն դուք ինչպես այդտեղ եք գիտեք ինչ մեկնաբանում։ կա, դա ինքը ակնհայտ է, որ պետություն ստեղծելու իդեա ֆիքսով լծվել է վարչապետը, եւ դա նորմալ է։ Ինքն է այդ ամենատառապանքի այդ ճանապարհով առաջին ինքն է անցել։ Ժողովրդին էլ հետն է տանում, Չէ, այնպես չի, որ ինքն է ինքը մենակ, անհատական որտեղ նման իմաստով, ամեն մի այո։ այսպիսի Հիմա հայտարարություն ամեն հայտարարություն, ուրեմն այսպես, ես ոչ թե իրա համար եմ ասում, ես ունեմ իմ կոնցեպցիան։ Ես ուզում եմ, Իմ որ դուք առաջը, ես մեկնաբանեք, որպես փիլիսոփա, վերջերս, որպես այո, ասեմ քաղաքագետ։ ձեզ հետևյալը, որ մի տարի չկա, որ ես առաջին անգամ գերմաներենից հայկական լեռնաշխարհ աբիխի աշխատանքը հրատարակել եմ ակադեմիայում, թարգմանել եմ, տվել գերմաներենից։ Այսինքն իմ մոտեցումը հակադրությունը չի, համադրություններն են։ Ես ընդհանրապես փիլիսոփայության առումով համադրության կողմ եմ, իմ կրթությունն այդպիսին է։ Ես ոչ թե աշխատում եմ հակադրությունների վրա, այլ համադրելով, սինթեզ անելով, ինչը հին է, անել եւ այլն։ Հիմա ինքը ունի այդպիսի վերաբերմունք, բայց այստեղ մի վերապահում կա, էլի, որ ես անում եմ եւ դա մենք պետք է հասկանանք։ Քաղաքական գործիչների արտահայտությունները Ասում եք, շատ, միշտ եք շատ, ասել, այո։ շատ եմ ասել, պետք չի քննության առարկա դարձնել։ Գուցե ընկերական միջավայրում, որ հասկացվի, ինչի համար, շատ դա պարզ բան է։ Պուտինը անդադ հայտարարում է, որ Ռուսաստանը այսինչ զարգացումն ունի, նույնիսկ գողության վրա բռնվեց, չէ՞։ Կուպրյանսկը գրավել էին, Զելենսկի գնաց վերեն նկարվեց։ Ռուսաստանից մեկ էլ չեմ լսել, որ ասի, այդ ինչ էր սուտ խոսում։ Գեներալին սպանեցին, ով որ զեկուցել էր։ Ես գիտեմ, որ ենթադրում որ այդ գեներալ չի էլ զեկուցել, որպես իրեն փրկեն, մեկին սպանեցին, որ ինքն է սխալվեցրել։ Ուրեմն, այդ արտահայտություններ լինում են ուժի վրա, աշխարհայացքի մեջ եւ տեղին ու, ուրեմն բանի համար։ Ես եթե հանդիպեմ, կհարցնեմ ինչու եք ասել, բայց մնացածը էդ էլ ասեմ, բոլորն իմանան։ Երեք անձ պետության մեջ Ազգային ժողովի նախագահ, արտաքին գործերի նախարարը եւ այո, իրենք վարչապետը։ պաշտոնական տեսակետ են ասում, եւ մենք չգիտենք, թե ինչու համար այդտեղ ինչու ասեցին, որովհետեւ մենք ասեցի, մենք պիտի հիշենք, որ Ֆրանսիան չենք, դեռևս Տիգրան Մեծի պետություն չունենք։ Քանի որ չունենք, այստեղ դիվանագիտությունը փոխարինում է մնացած հզորություններին, բայց հզորությունն, որպես հզորությունը հետևից գա։ Այստեղից էլ մի անգլիական բան ասեմ, էլի, անգլիական Պարոն Շիրինյան, դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո շարունակենք։ Միտքը մտքից եկավ, Գովազդային դադարից հետո կլսենք արդեն։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, անգլիական ինչ-որ պատմություն եք Անգլիացիք ասում են, որ հենց հիմա են ասում էլ հետաքրքիր եւ անգլիական քաղաքամիտքը կատարյալ էլ է։ Մենք ուղղակի Գերմանիան ասում ենք, որտեղ նմանություններ կան, էլի։ Ասում է, որ բոլոր դեպքերում զինվածությունը եւ նրան սպասարկող դիվանագիտությանը աշխարհում ոչինչ չի կարող փոխարինել։ Սա մենք մեր ականջին օղ անենք եւ գործենք այդպես։ Մնացած ամեն ինչ պետք է, բայց դրանց ոչինչ չի փոխարինի։ Այնպես որ ինչ ասեմ, բայց սրանք լինում են ժամանակ, երբ պետություն եք ուզում դառնալ, եթե չլինի, այդ հարցերը չեն էլ գալիս։ Եվ տնտեսական մեր մի քանի հարցերին անդրադառնանք, հացահատիկը Ռուսաստանից Ադրբեջանով ենք ստանում, ադրբեջանական բենզինը եկավ, հիմա առաջարկում են բոյկոտել այդ բենզինը եւ Ինչու՞։ Այդ ասում է, եթե դուք բոյկոտում եք N1-ը, N1-ը գները թանկացնում է։ Եթե դուք բոյկոտում եք այն մյուսը, մյուսն է թանկացնում։ Չեք ուզում։ Գուցե սա դեռ բարոյահոգեբանական այսպես է, եղբայր, լավ երկիր սարքեք, ջնջխեք, անեք, արծը փակեք։ Պարտվել են ու սկսում են հիմա։ Ուզում եք էլի չաղ գեներալ ունենաք, պետություն է պետք։ Պետությանը ուրեմն սպասարկել է պետք, տնտեսություն է պետք եւ այլն եւ այլն։ Հիմա ես դրա փոխարեն ուրիշ բան եմ ասում, այո, հացահատիկը պիտի կա եւ այսպես։ Հիշում եք Լուկաշենկոն ոնց էր ասում, ուր եք փախչելու։ Куда они денутся? Արմյանի, անի չէ։ Հիմա ինքը ուր է փախչելու։ Ինքը տեղավորվում է, կներեք, էլի, բանի համապատասխան տեղը Թրամփի չգիտի գլուխն էլ ոնց մտցնի, որ կներեք 1000 անգամ։ Հասկանում եք ոնց է, բայց մեզ էր ասում։ Եթե չունեք ալտերնատիվ, չկա ոչինչ զարգացում։ Հիմա, բայց այստեղ դա չի հարցը։ Կախվածությունը Ադրբեջանից չի առաջանում, չես, երբ ուզես չես գնի, գնողը չես, Ռուսաստանից թանկ կբերեք, մի վախեք։ Ցածը, բան, ամեն ինչը թանկ բերեք, բերեք, պետք չի Ադրբեջան, պետք չի Պարսկաստան, պետք չի ոչ մի բան, պետք չի Թուրքիա, պետք չի եւ այլն եւ այլն։ Այս մտածողությունը պետության համար ընդունելի չի։ Հիմա այդ ոչ սեր է, ոչ ատելություն է։ Մեր ձևով ասում է 80,000 դոլարի ֆինանսավորում արեցինք ադրբեջանական բանակին։ Ուրեմն ինքն է արել, ինքը կա լավ կլինի այդ իր ձևով երեկ են բանը բացատրեց, որ մեր ձևովը Գոզանոստրան է։ Լավ կլինի իր վերշերը հավաքի ռուսերեն ասեմ, այդ բաներից, միմոսություններից հեռու փախչի, հեքիաթներ չպատմի։ Նրանք եկել են Ռուսաստանի հետ պահելու համար, կաթողիկոս աշխատում է Ռուսաստանի հետ պահելու համար։ Մենակ մի հարց կա, լավ այդ Ռուսաստանը, Ռուսաստանը չեք լսում, անկում է գնում։ Դուք ինչ եք ուզում այդ Ռուսաստանից։ Հիմա բազմաֆունկցիոնալ քաղաքականությունը հո մենք չենք այդպես աշխարհում, նավթը, եւ այլն։ Հիմա ես ուրիշ բան եմ մտածում, որ Հայաստանը պիտի աշխատի իր տնտեսությունը արտահանման վրա աշխատի, էլի, այն ճյուղերը, որոնք արտահանման հնարավորություն, դրանք զարգացնի, դուք էլ Ադրբեջան հանեք, իրենց կախման մեջ գցեք, իրենք էլ կգնեն, որ, ասենք, որպես քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ այս պահին մենք կարող ենք այդ հարաբերությունները առևտրային Ադրբեջանի հետ։ Լինում է, էլի, կամաց-կամաց չեք զգում, որ բան է լինում։ Դուք ուզում եք ամերիկյան հովանավորություն, ուզում եք ֆրանսիական բարեկամություն։ Նկատի ունեմ, դուք ասում եք առևտուր անենք մի պետության հետ, ով հերոսացնում է Հայաստանին։ Դուք գիտեք, նայեցի ինչ եղել։ Ես չեմ Նորից հիշենք Հիմա Գերմանիան հիշեմ, Պրուսիայի կանանց բոլորին կարմիր բանակը այն բան է արել։ Հիմա գերմանացիները հարաբերվում են ռուսների հետ, թե չէ։ Ժամանակ է պետք։ Ժամանակ է պետք, դրա համար սկսել է պետք, չէ, ինչ որ միտեղ։ Սկսել է, նրանք էլ են սկսել, չէ։ Ուրիշ օրինակներ ասեմ, ինչ էր եղել ուրիշ ժողովուրդների կյանքում։ Մենք գիտենք դրանք։ Այսինքն նրանց թույլատրելի է, մենք պետք է աղքատ, անճար, հա, չաղ ու բախտավոր ղարաբաղյան կլանով այստեղ ապրենք, երկրում մարդ չմնա եւ մեծ տնտեսություն է պետք։ Եթե քաղաքականապես Աստված խելք է տվել, մի սխալվեք, ասում եմ կսխալվեն, մի սխալվի։ Կրթությունը զարգացրու եւ այլն։ Իրենք էլ են ձեզնից բան ուզելու, չէ։ Ես չգիտեմ իրենց մոտ ոնց եղել։ Հիմա նա ինչ ճնշման տակ է եղել, որ ղազախական ցորենը գալիս է։ Դուք գիտեք, դա ամերիկացիներն ինչպիսի ճնշում են գործադրում Ադրբեջանի վրա եւ այլն եւ այլն։ Կարող է այդ ճիվաղը վերածվեց բանի, մարդասերի, Ալիևի մասին է խոսքը։ Ուրեմն այս քաղաքական բաներ են եւ ուրիշ ժողովուրդների կյանքից ինչքան բերենք, օրինակ, որ ինչ են արել իրար։ Օրինակ, Չերչիլը ատում էր հնդիկներին։ Գիտեք ինչեր է եղել։ Ուղղակի չեմ ուզում, հիմա ես այդ ժողովուրդներին իրար հետ կռվեցնելու բան չունեմ։ Կամ էլ ինձ չի էլ հետաքրքրում, ուրիշ բան կասեմ ձեզ որն է։ Մենք մեր ազգային շահը ձևակերպել ենք, թե չէ։ Մեր ազգային պետական շահը որն է, դրան է համաձայն պիտի գործենք եւ այդ բաների փոխարեն այդ հյուսի հարավից եկած օտար երկրների թափառականների համար, որոնք մեզ է գալիս են սովորեցնելու, իրենք որտեղ հայկական կրթություն չունեն, հայկական քաղաքագիտական միտք չունեն։ Լևոն Շանթը, որի մասին չգիտեմ, ան լսել են թե չէ սրանք։ Լսել են։ Հա։ Ուրեմն, էլ չեմ ասում կարդալ, դե ասում եմ, որ լսեն։ Լևոն Շանթն ինչ էր ասում պետության համար, ասում էր, որ այն ծանր վիճակում աշխարհում, ասում է, քաղաքականությունը ֆլիրտ է, սիրախաղ է։ Ասում է, աշխարհը կառուցված այդ գռեհիկ փիլիսոփայության վրա։ Մենք էլ պիտի սովորենք դա անենք, եթե ուզում ենք ապրենք։ Հիմա այս կա, մնացածը պետության շահը պահեք, ով է ինչ ասում։ Այ Երևանում բարտը պիտի վերջացվի, այդ որ երգում են, господа офицеры, բան։ Հայկական կրթությունը պիտի, մշակույթը պիտի բան լինի, Մոսկվա կինոթատրոնի անունը պիտի փոխվի, Լենինգրադյանը պիտի փոխվի, իսկական պիտի փոխվի, Մոսկովյանը պիտի փոխվի, այս սրանք պիտի փոխվեն, Գյումրին պիտի հայերենացվի, Ալավերդին պիտի հայերեն լինի, սրա մասին խոսում են, ինչ են ուզում։ Ընդհանրապես ես սա չեմ հասկանում, բոլորի համար ասում եմ աշխարհում է, Հայաստանը ինչպես որ, գիտեք ինչու, որտեւ այդ մայրաքաղաքներում սովորեցնում են գրականության մեջ նաև, որ փոքր պետություններն ազգային շահ չեն կարող ունենալ։ Բայց հայերի համար ասեմ, որ Վահան Նավասարդյան մի լավ բան էր ասում, որ ռուսների հետ բաղդադման, դե հարցը նրանց հետ եղել։ Ասում է, պիտի հայը հասկանա, որ ինքը մեծն է, ռուսը խոշորն է։ Հերիք է ասեք, ասում է, մեծ եղբայր։ Էս մեծ եղբոր տնից եկել են, մեզնից ինչ են ուզում։ Ինչ են ուզում։ Ուրեմն պիտի մեր պետությունը կայացնենք, որպես ասեցի։ 3 րոպե ժամանակ ունենք, ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Թրամփը դեսպաններին ետ կանչեց Հայաստանից։ Նորմալ է, նորմալ։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Ոչ, ես կարծում եմ, որ ես սկզբից էլ, որ առաջի բաներից է Թրամփի քաղաքականությունը մեզ համար վատ չի, չասեմ լավ է, դե լավը երևում է, էլ ոնց էլ լինի լավ, հիմա պիտի երկրորդ մասը կա, ուրեմն Թրամփի ադմինիստրացիայի արտաքին քաղաքականությունը վարում է Մարկ Ռուբիոն, արտգործնախարարը կամ պետքարտուղարը, եւ նրանք ունեն կոնգրես, ունեն ներկայացուցիչների պալատ, ունեն, այդ վերջին, բայց դուք նկատել եք, որ այս վերջի շրջանում Էվանսից սկսած Հայաստանում ինչքան ամերիկյան դեսպան է նշանակվում, բոլոր դեսպանները Հայաստանը նպաստ են, կոպիրկին չեն, չեք նկատել։ Այնպես որ հուսանք, որ հաջորդն էլ կլինի։ Եւ Աստված առողջություն տա Մարկ Ռուբիոյին։ Շնորհակալություն եմ Եվ Թրամփին եւս։ Պարոն Շիրինյան, այս տարվա մեր վերջին հաղորդման համար։ Եվ կարծում եմ 2026-ին արդեն որ հանդիպենք, կոնկրետ ծրագրերի մասին կխոսենք, կոնկրետ խոսենք, այո։ Պետք է խոսենք, ժողովրդին տեղ հասցենք, որտեղ ընտրությունները արդեն Իմ արածը բոլորը պատմագիտական եւ գիտության ոլորտից է։ Ես ոչ ոքից չեմ անում։ Շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։